Փոխադրմտի ծառայության ոլորտում 2019 թվականին իրականացված աշխատանքների հաշվետվությամբ հանդես է եկել նորանշանակ նախարար Աշոտ Բախշյանը։ Տարվա ընթացքում իրականացվել է 17 ծրագիր։ Հատկացվել է շուրջ 5 միլիարդ 255 միլիոն դրամ նախատեսված ծրագրի և միջոցառումների իրականացման համար, այդ թվում գյուղնախարության աշխատակազմի պահպանման համար 197 միլիոն դրամ, ծննդամթերքի անվտանգության աշխատակազմի պահպանման համար 90 միլիոն դրամ։ 2019 թվականին գյուղատնտեսական համախառն արտադրանքը կազմել է 70.5 տասնորդական միլիարդ դրամ։ 2018 թվականի համեմատ գրեթե 3.5 միլիարդ դրամով անկում է արձանագրվել բուսաբուծության ոլորտում։ Պատճառները տարբեր են։ Առաջին հերթին բնակլիմայական պայմաններով տարիների ընթացքում սխալ հողի օգտագործման, ցանկաշրջանառության կանոնների չպահպանման և ցավոք սրտի հողը կորցրել է իր ֆիզիկական կառուցվածքի մի մասը, և դրա վերաբերյալ 2021 թվականին նախատեսվելու է որոշակի ծրագրեր պարտացման ցանկաշրջանառության ամբողջ ցիկլը պահպանելու։ Փոխարենը աճ արձանագրվել անասնապահության ոլորտում։ Հակառակ նախարարի հայտարարության արդարություն կուսակցության պատգամավորի հարցը կապված էր անասնագլխականակի անկման հետ, ինչի հետ չհամաձայնեց նախարարը։ Եթե կա նման դեպք գյուղնախարության իրականացված մոնիտորինգի արդյունքում, այն չի հայտնաբերվել, որ անասնագլխականակը առնեն և ինչ-որ կոռուպցիոն սխեմաներով կամ արտահանեն Հայաստանի Հանրապետություն։ Եթե կա, խնդրեմ ներկայացրեք, արձագանքենք, իրավապահ մարմիններն էլ գնահատականը կտան։ Ծխախոտի դաշտերի ցրտահարության հետևանքով 18 միլիոն դրամ վերադարձվել է հողօգտագործողներին, որն է պատճառը, որ ամեն տարի բախվում են այդ խնդրին և ամեն անգամ պետությունը ստիպած է լինում վնասը փոխհատուցել։ Ոլորտին Քաջատեղյակ գյուղատնտեսության նախկին նախարար Ժիրար Միրզոյանը խնդիրը կապում է բնակլիմայական պայմանների հետ։ Հիմնականում եղել է մոտ 400 մետր, 380-400 մետր բարձրության վրա, այսինքն կլիմայական ամենատաք գոտին է եղել ընտրված, ուղղակի նոյեմբեր ամսվա արձանագրված ցրտահարությունը, իսկ ծխախոտի բերքը ցրտահարվում է 0 աստիճանում, այլևս պիտանիչի վերամշակման համար, և մոտ 600 տոննա բերք է ցրտահարվել։ Քաղաքաշինության նախարարությանը պետբյուջեից հատկացվել է շուրջ 18 միլիարդ դրամ, տարվա ընթացքում ևս լրացուցիչ գումար է ծախսվել։ Դեկտեմբերի 30-ին դրությամբ կազմել է 22 միլիարդ 710 միլիոն 755 հազար դրամ, կամ լրացուցիչ նախատեսվել է 4 միլիարդ 798 միլիոն 955 հազար դրամ։ 2019 թվականի շինարարության ծրագրին լրացուցիչ նախատեսվել է նաև կառավարության պահուստային ֆոնդից 702 միլիոն 951 հազար դրամ։ Հաշվետու տարում կառուցվել է 44 բնակելի տուն, 34-ը ընթացքի մեջ է։ Վերանորոգվել է 112 բնակարան, ևս 24-ի վերանորոգումը ընթացքում է։ Նախարարը անդրադարձավ նաև տարվա ընթացքում զոհված ազատամարտիկների ընտանիքների բնակարանների բարելավման ուղղությամբ կատարված աշխատանքներին։ Հիմքից կառուցվել և ավարտվել է 4 բնակելի տուն, կառուցման ընթացքը մեծ կոնկրետ 2019 թվականի մասով։ Ընթացքում 4 բնակելի տուն վերանորոգվել է, 16 բնակելի տուն և փոխհատուցում ստացել են 9 ընտանիք։ Էկոնոմիկայի և արտադրական ենթակառուցվածքների նախարարությանը 14 ծրագրերի կատարման համար պետբյուջեից հատկացվել է 3 միլիարդ 554 միլիոն 231 հազար դրամ։ Տարվա ընթացքում ճշտված պլանը կազմել է 4 միլիարդ 10 միլիոն 231 հազար դրամ։ Հաստատվել է նաև 1 եկամտային ծրագիր 12.5 միլիոն դրամի չափով, ինչպես նաև պետական տուրքի գանձման պլանը հաստատվել 180 միլիոն դրամի շրջանակներում։ Բնապահպանության և բնական ռեսուրսների ոլորտում 2019 թվականին կատարված աշխատանքների մասին հաշվետվությամբ հանդես է եկել Ֆելիքս Գաբրելյանը։ Պետական բյուջեից հատկացված 362 միլիոն դրամից փաստացի ծախսվել է 340 միլիոն 965 հազար դրամ։ Ծրագրերի մեծ մասը իրականացվում է առաջին անգամ։ Այդ շարքում կարևորվել է փոքր հեկերի ջրաչափերի մշտադիտարկման համակարգի ստեղծումը։ Դա թույլ կտա վերահսկել, որ օգտագործվող ջուրը չգերազանցի թույլատրված չափը։ Ինչ աշխատանքներ են տարվել հանքային պաշարների ուսումնասիրության ոլորտում։ Ծրագրին հատկացվել է 120 միլիոն դրամ, իսկ աշխատանքներն իրականացրել է ապագա սերունդների հիմնադրամը։ Այդ ծրագրի շրջանակում իրականացվել է Արցախյան մարմարի հանքավայրերի որոնում և հետախուզում, երկրորդ նախկինում առանձնացված հանքային երևակայումների
Եվ հանքային մարմինների սահմանների եզրագծման նպատակով երկրաքիմիական հետազոտություններ, յորորդ նախկինում առանձնացված հեռանկարային տեղամասերում երկրաբանավերստուգիչ աշխատանքներ, չորրորդ բնական շինանյութերի անկախ հումքային բազային լայման ուղղված երկրաբանական աշխատանքներ, հինգյորդ Արցախի Հանրապետության տարածքում սնդիկի հանքավայրերի և երևակումների վերաբերյալ առկա երկրաբանական նյութերի վերստուգում և ուսումնասիրություն։ Տարածքային կառավարման և զարգացման նախարար Ժիրան Միրզոյանն անդրադարձել է 2019 թվականի պետական բյուջեի շրջանակներում տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման քաղաքականության իրականացման ուղղությամբ կատարված աշխատանքներին։ Պետական բյուջեի միջոցների հաշվին կատարվել են ընթացիկ նորոգման, բարեկարգման և կոմունալ տնտեսության գծով շրջանների կարողությունների զարգացման ուղղված միջոցառումներ։ 2019 թվականին պետական բյուջեով այդ նպատակով հատկացված ֆինանսական միջոցների գումարը կազմել է 3 միլիարդ դրամ։ Հետևյալ համաչափությամբ. Ասկերանի շրջան 415 միլիոն դրամ, Ադրուտի շրջան 492 միլիոն դրամ, Մարտակերտի շրջան 499 միլիոն դրամ, Մարտունու շրջան 567 միլիոն դրամ, Շահումյանի շրջան 161 միլիոն դրամ, Շուշիի շրջան 224 միլիոն դրամ և Քաշաթաղի շրջան 640 միլիոն դրամ։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Մարտիրոսյան, Օր։